Մենք այժմ գտնվում ենք Բաղրամյան համայնքում, Փարաքար խոշորացված համայնքի 14:3 ընտրատեղամասում ենք։ Ըստ հանձնաժողովի նախագահի, դիտորդները այստեղ որոշակի խնդիրների մասին են բարձրաձայնել ու բարձրաձայնում, որոնք սակայն նրա խոսքով լուրջ խնդիրներ չեն։ Մեզ հետ զրույցում Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վստահված անձը նշեց, որ նոր է այստեղ, այսինքն այս պահի դրությամբ 15-ից 20-ի դրությամբ է եկել այստեղ եւ մինչ այս պահը որևէ խնդիր չի արձանագրել։ Հանձնաժողովի նախագահը սակայն նկատեց նաև, որ մի դեպք եղել է, երբ անձը, այսինքն քվեարկության մասնակիցը մուտք է գործել ընտրատեղամաս քվեարկությանը մասնակցող ուժերից մեկի բուկլետով, պաստառով, անմիջապես այդ անձի ձեռքից վերցրել են բուկլետը հանձնաժողովի նախագահի խոսքով եւ թույլատրել են անձին մասնակցել քվեարկությանը։ Թե որ ուժի բուկլետով էր անձը ներխուժել, այսպես ասած, ընտրատեղամաս, հանձնաժողովի նախագահը նշեց, որ չեն նկատել, քանի որ անմիջապես վերցրել են բուկլետը անձի ձեռքից եւ ուշադրություն չեն դարձրել, թե որ ուժին էր պատկանում դա։ Մեր մոտ այս պահին քվեարկել են 430 անձ 1040-ից։ Հիմնականում նորմալ ընտրությունները անցել է, դիտորդները ամեն մեկը ինչ-որ մի բան գտնում է, բայց էական բան ես ինքս չեմ տեսել, ոնց որ շատ լավ անցնում է, ուղղակի ընտրողները ոնց որ շատ խամություն են, ոնց ասեմ։ Հիմնականում ինչ հարցերից է շփոթվում, ինչու՞մն են դժվարանում։ Քվեխցիկում կարա 5 րոպե, 10 րոպե մի ընտրողը մնա։ Շփոթվում են, մեկ իրար հետ են հանում քվեաթերթիկները, տեսնում ես։ Մեկ դուրսը գալիս են, նոր հələ ծրարի մեջ չեն դրել, չգիտեմ, ու հիմնական տարեց մարդիկ են։ Դա մնացած ամեն ինչը նորմալ է անցնում, չգիտեմ։ Որ նշեցիք, դիտորդները ինչ որ բաներ են արձագանքում, բայց դրանք ասես լուրջ չեն, բայց այնուամենայնիվ ինչ են, ինչի մասին են Դե արձագանքում։ Ասենք, ասում է, այն է, ասում է, տես, մի հոգի, մի հատ պապիկ մտել էր, այն քարոզարշավի բուկլետը ձեռքը։ Հիմա տեսել ենք, էդի վերցնում են, բայց էդի մենք այդտեղ ոչ մի մեղք չունենք, էլի ոչ մի բան չենք կարող։ Ո՞ր ուժի քարոզարշավի։ Այդ ճիշտն ասած, ես անմիջապես վերցրի գցի, չեմ տեսել, որ ուժին է։ Ակտիվությունը լավ է։ Նորմալ, հա, հա, դե համեմատած այս ժամին 400 քանի ընտրող շատ լավ։ Հա։ Քաղաքի հետ համեմատելի չի։ Բոլոր կուսակցություններից ներկա են վստահված անձինք կամ որտեղից են Որը որ դիտորդները։ նշված է, բոլորը կան։ Չորս բան, էս թեկնածուների վստահված անձինք կան, դե կուսակցություններից հա կան։